Ես շատ ուրախ եմ գտնվել իսկապես գաղափարական ընկերների միջավայրում, անկախ նրանից, այստեղ մարդիկ կան, ում հետ մենք միմյանց չենք ճանաչում, բայց միանշանակ ձևավորված մթնոլորտը արդեն մտերմության ինչ-որ մի տար է առաջացնում յուրաքանչյուրի նկատմամբ և մեկս մյուսի հանդեպ, վստահ եմ։ Երբ քննարկում էինք ինչից անհրաժեշտ կլինի խոսել, ճիշտն ասած, որոշեցինք, որ ընդամենը 2-3 րոպեում պետք է անդրադառնամ հայ-ռուսական հարաբերությունների ոչ թե ընդհանուր բովանդակությանը, ոչ թե յուրահատկության, այլ թերևս թույլ տվեք ասել խութերին, պրոբլեմատիկային։ Իսկ ես գտնում եմ, դա իմ անձնական կարծիքն է, որ վերջին տարիներին հայ-ռուսական հարաբերությունները, միջպետական հարաբերությունները հիմնականում ձևավորվում են խնդիրների ու պրոբլեմների վրա։ Աշխարհը փոխվում է շատ արագ, և վստահ եմ, որ նկատում եք, որ նույնիսկ այդ աշխարհի փոխվելու արագությանն էլ շատ ժամանակ չենք հասցնում, մինչև հասկանում ենք, որ փոխվել արդեն մի քանի անգամ է փոխվում։ Սա պայմանավորված է և գիտատեխնոլոգիական զարգացմամբ, և առաջին հերթին տեղեկատվական տեխնոլոգիաների շատ կտրուկ ու շատ արագ թռիչքաձև զարգացմամբ ու փոփոխությամբ, սա պայմանավորված է նաև հավանաբար աշխարհում առկա ռեսուրսների թե սպառմամբ, թե ոչ արդար բաշխմամբ, այսինքն մարդիկ, տարբեր միավորներ, պետություններ, երկրներ շատ ավելի շահապաշտ, շահամոլ, նյութապաշտ, մերկանտիլ են դառնում, կամ միգուցե դա այդպես է հիմա շատ ավելի ակնառու դարձել, չգիտեմ։ Այդուհանդերձ փոփոխությունների մեջ նկատելի է մի պարզման, ամեն ինչ տեղի ունենում շատ արագ, շատ կոնկրետ, շատ ավելի արագ ու շատ ավելի կոնկրետ, քան երբևէ տեղի էր ունենում, և շատ կոնկրետ հիմնվում է փոխադարձ շահավետության հիման վրա։ Ես այստեղ ընդհանրապես մի հարցով եմ ուզում բնութագրել ընդհանուր իմ պատկերացումը իրավիճակի առումով։ Պատկերացրեք, ձեզանից, մեզանից որևէ մեկը մի տուն է ձեռք բերել, նոր տեղափոխվել է և բացահայտում է իր համար իր մերձակայքում գտնվող հարևաններին։ Աչից մի տուն կա, որը խարխուլ, կիսաքանդ, անմխիթար վիճակում է, անբարեկարգ, շատ գորշ, անհյուրընկալ տեսք ունի, շատ նույնիսկ վանող, մի քիչ էլ վախեցնող ընդհանուր իր ամեն ինչով հանդերձ, իսկ մյուս կողմում, աջ կողմը ասենք ձեր տան, մի շատ գեղեցիկ, լուսավոր, բարեկարգ, կազմակերպված բոլոր առումներով և լավ աուրայով ու լավ մթնոլորտով մի տուն կա, դուք որ հարևանի հետ սկզբից նախապատվություն կտաք ձեզ բարեկամանալու կամ գոնե ծանոթանալու։ Կարծում եմ պատասխանը ակնհայտ է։ Հիմա մենք մեր տունը պահելով այն ձախում գտնվող առանձնատան վիճակում, ակնկալում ենք, որ հարևանները կամ նույնիսկ ռազմավարական դաշնակիցները մեզ հետ պիտի ունենան բարեկամությունը պահելու, այն ամրացնելու, նոր որակի բարձրացնելու, այնպիսի ցանկություն, ինչպիսի ցանկություն կունենան շատ ավելի ներքին վիճակով, կամ թեկուս արտակուստ ավելի բարեկեցիկ, բարեկարգ, ամուր, այդ թվում բարոյապես կանգուն վիճակում գտնվող հարևանների հետ, իհարկե ոչ։ Ես սխալվում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը դա պետություն է, առանձին պետություն է, պետական միավոր է, կներեք ես տրիվիալ, մի փոքր անլուրջ հարցադրման սկզբի համար, և որն ունի ընդվորում գերտերություն է, որն ունի իր սեփական, պետական, ազգային շահերը, այդ թվում տարածաշրջանային, ոնց որ թե չեմ սխալվում։ Արդյոք ճիշտ է այն տեսակետը, որը շատ ժամանակ հնչում է, որոշ դեպքերում անգրագետ կամ կիսագրագետ մարդկանց մոտ, որոշ դեպքերում նույնիսկ գրագետի տեղ իրենց դնող այդ թվում մարդկանց ճակատագրեր, վճռ բախտիկը մաչույքով մարդկանց ճակատագրեր վճռելու այդ հարթությունում հայտնված պետական այրերի կողմից։ Ճիշտ են արդյոք այն կարծիքները, որ Ռուսաստանը պիտի հաշվի նստի հայկական շահերի հետ առաջին հերթին և ոչ իր շահերի հետ։ Հիմա կասեք, ես հիմար բանով կարամատացի, ես դեզ ասեմ, որ հնչել է այսպիսի կարծիք, օրինակ Լավրովը պիտի համակերպվի հայաստանյան իրականության հետ, հիշում եք այդպիսի կարծիք, այնպես ադապտացվի, այնպես չի, որ այս կարծիքները, կամ հայտնի պատասխան եղավ ազգային ժողովում անցած տարի երկրի վարչապետի կողմից իմ տրված հարցին, եթե հիշում եք, պատերազմից ընդամենը մեկ տարի առաջ, մեկ ամիս առաջ, ինչ եմ ուզում ասել, բնականաբար այդ խոշոր պետություն, այդ գերտերություն ունի իր շահերը։ Շահերի համադրելիությունն է, որ յուրաքանչյուր մարդու կազմակերպության
առավել եւս պետության ցանկացած միավորի միավորների միջև առաջացնում են հիմնական այն լուրջ այն հիմքը ֆունդամենտը, որի վրա կառուցվում են մնացած հարաբերությունները։ Դե հիմա կասեք, բա պատմականորեն դասավորված հանգամանքներ, բարեկամություն, մշակույթ, կրոն, հավատ, կենցաղ, լեզու եւ այլն, ես էլ կասեմ, որ դրանք ցավոք սրտի գեղեցիկ փաթեթավորումն են այն իրական ֆունդամենտալ փող շահավետության վրա հիմնված հարաբերությունների, դա լինի տնտեսական, դա լինի ռազմական, դա լինի ռազմաքաղաքական, առավելևս տարածաշրջանային համատեքստում մեր դեպքում, թե այլ այդ հարաբերությունների փաթեթավորումն է, կամ եթե կուզեք դրա համալրումն է։ Եթե կասենք այդպես չի, ես էլ կասեմ, որ ես ընդամենը վերջերս վերապրել եմ, 1 տարի առաջ վերապրել եմ 44-օրյա աղետ, որը հենց ապացույցն է նրա, որ այո, այդպես է, այլ ոչ թե հակառակը։ Եվ մինչև մենք հաշվի չառնենք Ռուսաստանի Դաշնության շահերը մեր տարածաշրջանում, իհարկե մեր շահերի համատեքստում մենք անընդհատ ունենալու ենք խնդիր։ Ես գտնում եմ, որ վերջին տարիների պրոբլեմը գոյացել է ոչ միայն վերջին, շատ ավելի վաղուց է դա սկսվել, արմատավորվել, շատ ժամանակ սնուցվել եւ հրահրվել, այդ թվում նախորդ իշխանությունների կամ նրանց հովանու ներքո գտնվողների կողմից, բայց առավել եւս 18 թվականից սկսած։ Եվ եթե մեր ռազմավարական գործընկերը հյուսիսային հոսքագից 1-2 նախագծերն է իրականացնում, այստեղ հարց, մենք պարտավոր ենք հաշվի առնել նրա տարածաշրջանային, տնտեսական, քաղաքական եւ որոշ առումներով նաեւ ռազմական շահերն ու հետաքրքրությունները։ Մենք քննարկման սեղանին դրանց պիտի անդրադառնանք, թե ոչ։ Թե պիտի ասենք, դա մեզ չի հետաքրքրում, ոնց ուզում եք արեք։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Իհարկե Արցախը Հայաստանը եւ վերջ։ Բայց կարող է դրա ասելու հետևանքով Արցախից կեսն ամնում, ինչպես եղավ։ Եվ ցավոք սրտի ինձ հատկացված 2 րոպեն բավարար չի լինի, որպեսզի ես շատ բացեմ այն ամենը, ինչ կուզեի ասել, տարբեր առիթներով խոսում եմ, գտնում եմ, որ մեր շարժումը պիտի նախ եւ առաջ անդրադարձ կատարի այն խնդիրներին, որոնք դրվել են կամ ավելացվել են հայ-ռուսական հարաբերությունների մեջ, որպեսզի մենք դրանք դարձնենք առարկայական քննարկման լուրջ, ֆունդամենտալ, ինչպես կասեցի, փող շահավետ հիմքերի վրա նախ եւ առաջ։ Հիմք այդ թվում մոսկովյան մեր գործընկերների հետ։ Եվ բնականաբար Հայաստանի Հանրապետությունն էլ պիտի իր շահը ունենա եւ հետապնդի։ Եկեք հարցնենք, հա, ինչպես, ինչ, անվտանգություն, կոնկրետ ինչպես, տնտեսություն, կոնկրետ ինչպես, այդ ամենի մասին 1000 անգամ խոսվել է, մի քանի 1000 անգամ էլ կարելի է խոսել, բայց ինչքան էլ խոսենք, չխոսենք, դա չի իրականացվում և չի իրականացվելու, որովհետև քաղաքական և պետական քաղաքական գիծ տանողները տարբեր ժամանակներում, ինչպես կյանքը ցույց է տալիս, անհասկանալի ուղեցիր է բռնում, որթեգրում, այլ ոչ թե հասկանալի, լավ, այսպես ասեմ, կոռեկտ եմ փորձում արտահայտել։ Ուստի, երբ մենք խոսում ենք մեր շարժման պոտենցիալի մասին, ես ուզում եմ, որպես քաղաքական գործիչ, արդեն չկաշկանդված պետական պաշտոնի շրջանակներով եւ կապանքներով, ուզում եմ անպայման նշել, որ մենք պետք է ունենանք նաեւ քաղաքական հավակնություններ, եթե մենք ուզում ենք, որպեսզի մեր երկիրը գնա Ռուսաստանի Դաշնության հետ փող շահավետության վրա հիմնված ազնիվ հարաբերությունների ճանապարհով գնա, ընթանա դեպի մաքսիմալ ինտեգրում, մաքսիմալ ինտեգրում։ Իսկ եթե հարգարժան պարոն Բաբուխանյան, կան մարդիկ, որոնք փորձելու են կամ փորձում են մեզ վերագրել Հայաստանի ինքնավարության կորուստ, ուրեմն թույլ տվեք եւս մեկ անգամ արձանագրել կապանքների եւ շրջանակների բացակայությունը, գլուխները քարն են տվել նրանք, ովքեր համարում են, որ Ֆրանսիան կամ Ավստրիան կամ Գերմանիան կամ Եվրոպայի միության անդամ այլ պետությունները պահպանելով իրենց զինված ուժերը, իրենց արտաքին գերատեսչություններն ու դրանց ներկայացուցիչները բոլոր երկրներում, եկեք ու մի տեսեք, որ ընդհանուր կանոնակարգերով, ընդհանուր խորհրդարանով, ընդհանուր նույնիսկ կառավարության մոդելով, ընդհանուր փողով, դրամի ձևով, ընդհանուր դիրեկտիվներով, եկեք ու տեսեք, որ իբր բան են արել, ուրեմն զրկվել են իրենց ինքնավարությունից։ Իհարկե ոչ, սրանք ընդհանրապես մարդիկ են, դրանք ընդհանրապես մարդիկ են, որոնք չեն ուզում, որպեսզի Հայաստանը մտնի հարատև զարգացման սերունդների
բազմաթիվ սերունդների կատարվածքով, ժամանակային կատարվածքով արդեն զարգացման փուլ, ճիշտ այնպես, ինչպես եղել է նախկինում, փոքրինչ չէ, էապես բարելավված տարբերակով։ Այդպիսի մարդիկ լինելու են, բայց կան այնպիսի մարդիկ, որոնք հասկանում են մեր ասածը, եւ այդ մարդկանց մոբիլիզացնելը պիտի դառնա իմ կարծիքով շարժման առաջնային նպատակներից մեկը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։